Երեք նամակ Բելլայից հեռուստասերիալում Գոշը մի գիշերում միաժամանակ փոխեց եւ կործանեց մի քանի մարդու ճակատագիր։ Ու հետաքրքիր է, թե վերջում ինչ է լինելու նրա պատիժը։ Դե իհարկե կասկած չկա, որ մահը։ Ու մեր հայկական սերիալներում երբեք չի լինում այնպես, որ բացասական կերպարը պարզապես երկար տարիներով ցմահ նստի բանտ։ Վերջում տվյալ կերպարը միշտ մահանում է, ու հաստատ այս դեպքում էլ է նույնը լինելու։ Գոշը օգտվելով Ալինայի անօգնական վիճակից հասկանում է, որ հասունացել է ճիշտ պահը Մանասյան ընտանիքից վրեժ լուծելու, և նրա համար նշանակություն չունի, թե ինչ գնով կլինի դա։ Եվ հատկապես, եթե խոսքը վերաբերում է Ալինային, ապա Գոշի խիղճը շատ հանգիստ է, քանի որ նա գիտի, որ Ալինան ոչ մի հարազատ չունի, ուստի նրա մահվամբ ոչ ոք չի տխրի։ Առավել ևս Գոշը գիտի, որ Ռոմանը լրջորեն հետաքրքրված է Ալինային վնասելով, և հանգամանքներն այնպես է դասավորում, որ եթե նույնիսկ ապացուցվի, որ նշանը որևէ մեղք չունի, ապա սլակները միանգամից կգնան դեպի Ռոմանը, և ինքը ամեն դեպքում իրավիճակից մաքուր դուրս կգա։ Մի խոսքով, Գոշի հրահանգով նրա ծանոթ բժիշկը նշանին տեղափոխեց ամենայն հավանականությամբ հենց Ալինայի տուն, որտեղ էլ ավարտվեց այդ բժիշկի առաքելությունը և նա հեռացավ տարածքից, ինչից հետո Գոշը սպանեց Ալինային, դե իսկ նշանը պառկած էր հենց Ալինայի կողքին անգիտակից վիճակում, իսկ առավոտյան գիտակցության գալով նշանը շոկի ենթարկվեց, տեսնելով Ալինային մեռած աչքերը բաց։ Նա արթնացել է և չի հասկանում, թե ինչ է կատարվում, միայն մեզ մոտ հարց է ծագում, թե ինչպես է այդ տանը քիչ անց հայտնվում Գոշը, միթե նշանն է նրան կանչում, ախր ինչպես կարող է նա իր թշնամուն կանչել իր մոտ իրեն օգնության։ Բայց եթե իրոք նշանն է կանչում նրան, ապա ստացվում է, որ այս սերիալում ոչ ոք իր գլխին եկած ոչ մի դեպքից դաս չի քաղում, և միայն Գոշն է, որ ամեն ինչը նախորոք պլանավորված և լավ գծված ծրագրով է անում, ու հաշվի է առնում իր հետ տեղի ունեցած յուրաքանչյուր դետալ, և ահա Գոշը իբր գալիս է նշանին օգնության, այնինչ հոգու խորքում արդեն քեֆ է անում, որ վերջապես նրան հաջողվեց հաղթանակ տոնել։ Իսկ հետո, եթե նույնիսկ Ռիպան ինչ-որ ցուցմունք տա ոստիկանությունում, ապա նրա ցուցմունքը ոչինչ չի փոխելու, քանի որ նա ինքն իր բերանով կխոստովանի, որ նշանը ոչ սթափ անադեկվատ վիճակում էր, ուստի կստացվի, որ նա ընդունակ էր ցանկացած քայլի, և նորմալ է, որ առավոտյան նշանը ոչինչ չէր հիշելու։ Իսկ մինչ այդ Գոշը առավոտյան գնում է Աբելի մոտ, և նրա տան դիմաց պատահաբար տեսնում է Արիաննային, որտեղ և սկսում է կասկածել, որ նա և Աբելը ինչ-որ բան են ծրագրել իր դեմ։ Նա մտնում է Աբելի տուն և հարցեր տալիս Արիաննայից, իսկ Աբելն ասում է, որ ինքը արդեն վաղուց է տեղյակ չէ Արիաննայից, հենց այստեղ էլ Գոշը համոզվում է, որ Աբելը իր մեջքի հետևում ինչ-որ խաղեր է տալիս, և որոշում է հակահարված հասցնել նրան։ Նա սկսում է Աբելին պատմել, որ Արիաննան Ամերիկայում ծանոթացել է Արթուրի հետ, նրանք այնտեղ միասին են ապրել, հետո վերադարձել են Երևան, և Արիաննան շարունակել է ապրել նրա տանը։ Այսպիսով նա շատ հանգիստ Աբելին տրամադրում է Արիաննայի դեմ ու խառնում նրանց հարաբերությունները։ Հարգելի հետևորդներ, ինչպես կհաջողվի ապացուցել նշանի անմեղությունը, ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում։